Ne Հուսեփյան հետք եմ, պարոն ախագա, եւ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ձեր մտածումը Արցախյան հարցի վերաբերյալ այն էր, որ Արցախը պետք է տանք Ադրբեջանին եւ այդպիսով թեման համար ենք փակված, դուք ասացիք, որ Փաշինյանը քաղաքականությունից ոչինչ չի հասկանում։ Նա ձեզ հետ որոշ ճանապարհ։ Ձեզ եմ հարց տալի, հասկանում եմ։ Ես չմեկնաբանեմ։ Այդ վախենում եք մեկնաբանելուց։ Ոչ, պարզապես։ Բայց ինչի՞ չեմ վախենում։ Նա ձեզ հետ որոշ ճանապարհ է անցել, այդ ընթացքում նա չի հասցրել լիարժեք պատկերացում կազմել Արցախյան խնդրի վերաբերյալ կամ գոնե այն ժամանակահատվածի, երբ դուք էիք կառավարում։ Շատ լավ, ես այդ հարցը շատ լավ հարց է։ Ես մի անգամ մի բան ասացի 96 թե 97 թվականներին, որ Արցախի կարգավորման խնդրին էքսպերտային մակարդակով տիրապետում է 6 հոգի։ Ես Ռոբերտ Քոչարյանը, դեղ Արկադի Ղուկասյանը, որը մասնակցում էր բանակցություններին, մեր արտաքին գործերի նախարար ժամանակ Ոսկանյանն էր եւ Ալեքսանդր Արզումայանն էր եւ 6-րդ ով էր։ Արկադի Ղուկասյան։ Արկադի Վազգեն Սարգսյանը ասացի։ 6 հոգի է տիրապետում։ Հիմա իսկի 3 հոգի էլ չի տիրապետում դրան։ Այդ կողքը լինելը, միասին ճանապարհ անցնելը ոչինչ չի նշանակում, ամեն մարդ իր գործն ուներ։ Փորձագետի մակարդակով եմ ասում, այսպես ականջի ծայրով գիտեին ինչ որ բաներ, բայց փորձագետի մակարդակով սա էր։ Եվ չկարծեք, որ շատ էին այդպիսի փորձագետները։ Ռուսաստանում կար մեկը, Կազիմիրովը, փայլում փորձագետ էր, փայլում։ Միացյալ Նահանգներում կար շատ լավ փորձագետ, ուրիշ չեմ էլ հիշում։ Այդտեղ ի՞նչ կա։ Նիկոլ Փաշինյանը ինչի՞ց է նեղացած, չի հասկացել։ Նիկոլ Փաշինյանը մինչև այսօր էլ դեռ չի հասկացել Ղարաբաղի հարցը։